Ես Սամվելն եմ, Գյուղ Կովեսից, ես հայ եմ։ Ես Մարկարն եմ, ես Արեկածավանից եմ, ես հայ եմ։ Ես Կայինն եմ, Քարագից, ես հայ եմ։ Ես Գյումրի Տիգրանն եմ, հայ եմ։ Ես Նարեն եմ, Գլյաքարագից, հայ եմ։ Ես Զոֆինեն Ստեփանավանից, հայ եմ։ Ես Արենն եմ, Շենիկից, ապրում եմ Հայաստանում ու հայ եմ։ Ես Գագիկն եմ, Սպիտակից, ես հայ եմ։ Ես Գումրեցի Սամվելն եմ, հայ եմ։ Ես Դայանան եմ, ես ապրում եմ Լոս Անջելեսում, ես հայ եմ։ Հնագույն պատմություն ունեցող մեր երկրում, Հայաստանում, որտեղ ամեն մի քար ունի իր հետքը, բոլորիս տարբեր արմատները միաձուլվում են, դառնալով միասնական հավատ, միասնական ձգտում, սիրո, խաղաղության, կրթության։ Այո, անկախ նրանից, թե որ գյուղից կամ քաղաքից ենք, մեզ միավորում են մեր պատմությունը, կրոնը, արվեստն ու մշակույթը, ուսումն ու կրթությունը և իհարկե դրանց հանդեպ մեծագույն սերն ու նվիրումը։ Մենք բոլորս հայ ենք, եղել ենք, կանք ու կլինենք հայ, երբ անբաժան ու միասնական ենք, ու դրա հետ մեկտեղ էլ կիրթ ու բանիմաց։ Մենք հզոր, անհաղթելի ուժ ենք, որ երբեք ու ոչինչի չի պարտվի։ Ուրեմն չբաժանվենք ու թույլ չտանք բաժանել մեզ մարզերի, քաղաքների կամ գյուղերի, չհեռանանք իրարից ոչ մի դեպքում։ Չէ որ անկախ նրանից, թե որտեղ ենք ծնվել կամ որտեղ ենք բնակվում, մենք մի մեծ ու ջերմ ընտանիք ենք, հայ ընտանիք։ Միավորվելով, շարունակ ջանասիրաբար կրթվելով ու աշխատելով ենք մենք ուժեղ ու անկոտրում։ Մենք հայ ենք, մենք բացառիկ ենք, մենք ուժեղ ենք, երբ միասնական ենք։ Մենք հայ ենք, մենք բացառիկ ենք, մենք ուժեղ ենք, երբ միասնական ենք։